Վլայուան Արմենիա ընկերությունը տալիս է դեպի Մոսկվա կանոնավոր չվերթների մեկնարկը այսօր մարտի 1-ին։ Այս փուլում շաբաթական կայանալու է 2 չվերթ։ Կարծում ենք, որ չվերթների հաճախականությունը եւ քանակը առաջիկայում կավելանա, մեր համար սա կարեւորագույն ուղություններից մեկն է, վստահաբար ուղությունը հնարավորություն կտա հասանելի գներով մեր քաղաքացիներին, զբոսաշրջիկներին, Հայաստանի այցելուներին օգտվել շատ որակյալ ավիացիոն ծառայություններից եւ իրար կկապի երկու այս քաղաքները։ Այսօրվա չվերթով դեպի Մոսկվա մեկնում է 100 ուղևոր, Մոսկվայից Երևան է գալու 181 ուղևոր։